Ջերմաչափի վրա բարձր նիշեր տեսնելիս միշտ է պետք դուրս գալ ու տաք եղանակը վայելել։ Արևը թեև հաճելի է, բայց հաճախ բացասական է ազդում առողջության վրա։ Բարձր ջերմաստիճանն ու օդի խոնավությունը կարող են ծանրացնել սրտանոթային համակարգի աշխատանքը, առաջացնելով լուրջ բարդություններ։ Դրանք հիմնականում պայմանավորված են շրջանառվող արյան ծավալի խանգարման, նվազման հետ։ Դա բերում է միկրոշրջանառության խանգարմանը, թրոմբոտիկ ռիսկերի բարձրացմանը եւ պատահական չէ, որ այդ շրջանում ամառվա այդ շոգ եղանակի պատճառով բարձրանում է ինսուլտների հաճախականությունը։ Շոգ եղանակին մեծանում է քրտնաարտադրությունը, ինչը կարող է նպաստել զարկերակային ճնշման տատանմանը։ Եղանակի տաքանալու, շոգելու հետ կապված քրտնել, ջրի կորցնել այլ պատճառներով կարող են նպաստել սրտային հիվանդների մոտ պրոբլեմների ավելի արտահայտված դառնալուն, հիմնականում պայմանավորված ջրազրկման հետ։ Ամռան այս սեզոնին ավելանում են հոսպիտալացումները, հատկապես տարեցները պետք է զգուշանան արևի ճառագայթներից, նշում է Հերացի համալսարանական հիվանդանոցի միջազգային հավատարմագրում ստացած բաժանմունքի ղեկավարը։ Ինչ է խորհուրդ տրվում, որպեսզի այդ հիվանդները հնարավորինս խուսափեն շոգ եղանակին լինել դուրսը, արևի տակ, խուսափել ինչպես հիվանդները, այնպես էլ առողջ անձինք նույնպես, խուսափել ծանր ֆիզիկական ուրեմն աշխատանքից, վարժություններից, որովհետև դա կարող է էլ ավելի ուրեմն սրացնել այդ շոգ եղանակի ազդեցության հետևանքները։ Բժշկի խորհուրդն է՝ շոգ եղանակին շատ խմել հեղուկներ, հրաժարվել ալկոհոլից և սուրճից։ Սրտանոթային խնդիրներ ունեցողներին հորդորում են դեղաչափի հարմարեցման նպատակով խորհրդակցել բուժող բժշկի հետ։ Արամ Մարանդյան, Էդգար Դավթյան, Լուրեր։